Էրիկի մասին ասեմ, Էրիկ Աբրահամյանը Աբրահամյանների տոհմի վարձակն է եղել, մարտական խաչ առաջին աստիճանի շքանշանակիր, առաջին պաշտպանական շրջանի հիմնադիր, հրամանատար։ Համեցեք Էրիկի ընտանիքից, ողջունում եք ձեզ, համեցեք։ Շնորհակալ եմ ժեստոքեբանական կենտրոնին, Տիկին Մեհրաբյան, ձեր նվիրական ջանքերի համար։ Պատերազմյան առաջին օրվանից իսկ գիտեմ ձեր ջերմեռանդ և լռելիային աշխատանքը, որը տանում էիք տրավմատիկ վիճակում գտնվող և պատերազմի մասնակիցների և ծնողների հետ կապված, Աստված ձեզ պահապան և օգնական։ Մեր մայրերին, քույրերին, չգիտեմ ինչ ասենք, բայց դուք գիտեք, որ տղամարդիկ շատ ավելի դաժան են լացում, լաց լինում։ Ես այդ լացը տեսել եմ, ապրել եմ, պատերազմ 44 օրերից 26-ում և դրանից հետո իմ լավագույն ընկերներին իմ ձեռքերով հողին հանձնելով։ Դա մեծ ողբերգություն է, բայց եվ առընկնող, որովհետև հայրենի հողը վեր է ամեն ինչից և բոլորից։ Ես իմ զավակին էլ եմ դրել հետս այստեղ, 11 տարեկան է, նա ուխտի զավակ է, և կմոտենաս, որ խնդրեմ, արի ձայնք։ Արի։ Այս տղան անցած տարի, մեկ տարի առաջ մոտավորապես, Եռաբլուրում ուխտեց, որ ամեն ինչ անելու է, որ Եռաբլուրում այլևս խոնարված եռագույններ չլինեն, եռագույն չի կարող խոնարված լինել։ Մենք ձեզ պարտքենք, ես ձեզ պարտքեմ իմ զավակով, բայց իմ զավակը և միշտ զավակի երկրորդս է, պիտի ապրեմ այնպես, որ ձեր զոհված տղաների հիշատակը լինի վառ, լինի վսեմ և կառուցեն այնպիսի երկիր, որ մենք երազել ենք։ Ինչպես այս պայմաններից դուրս գալ, գնանք Մաշտոցի շիրմի մոտ, վերընթերցենք Արշակ թագավոր, գնանք Վիկտոր Համբարձումյանի աստղադիտարան, գնանք Խաչատրյանի ռոյալի մոտ, ուժ վերցնենք մեր պապերի գերեզմաններից, գնանք Եռաբլուր, այդտեղի էներգիան մեզ անմահացնում է։ Եվ մեզ վարկյան անգամ թույլ չի տալիս մտածել հանձնվելու մասին, հայը հանձնվել չգիտի։ Շատ չեմ ուզում երբեք խոսել, ընդամենը մեկ բան կասեմ, Հայաստան ամեն ինչից վեր, մենք էլ Հայաստանի ողորմանք։ Աբրահամյանների տոհմի պարծակ Էրիկ Աբրահամյանի անունը, ով մարտական խաչ առաջին աստիճանի շքանշանակիր էր,
Եվ Էրիկը ծնվել է հենց Էրիկ Աբրամյանի 40-ի օրը, մահվան 43-րդ օրը։ Էրիկ Աբրամյանը Արցախյան առաջին պատերազմում է զոհվել, Էրիկն է ծնվել է Էրիկ Աբրամյանի 43-րդ օրը և կոչվել է իր անունը։ Դա երևի պատահական չէր, որ այսօր Էրիկը արժանացել է նույն ճակատագրին։ Ցավոք Էրիկի ծնողները այսօր չկարողացան ներկայանալ, որովհետև COVID-ով հիվանդ են։ Այստեղ եք ես և Էրիկի եղբայրը։ Էրիկը շատ բարի, բոլորին ժպտացող, բոլոր ով ճանաչում է նրան շպիտով էին հիշում, որ նա միշտ ժպտում էր, բարի էր, օգնող էր։ Դե պատերազմը չէր սկսվել, որ Էրիկը արդեն երգերում էր, նա զինծառայող էր և զոհվել է հոկտեմբերի 27-ին, մեկ ամսից ավել Էրիկը անցեկացրել դիրքերում և մի օր անգամ ոչ տուն է գնացել, ոչ, որ զանգում էինք, ասում էինք, Էրիկ, ինչ ես կերել, ասում էր, ես ամենալավ բաներն եմ ուտում, Էրիկ, ինչպես ես, ասում էր, ես շատ լավ եմ, դուք լավ եղել, ասում եմ, շնորհակալություն հայտնել ձեզ, այս գործը, գլուխ բերելու համար, իրականացնելու համար շատ հուզված եմ կներեք։ Ձեր օգնությամբ, խոսքս հենց ձեզ է։ Սա մեծ գործ է, մեր հաջորդ ցերումներին կրթելու դասերակելու համար, դուք մեծ գործ եք անում մեր տղաների անունները հավերժացնելու, նրանց սխրանքները հավերժացնելու, շնորհակալություն, ոչ, չեք մոռանում, որ գնահատում եք մեր տղաների արած նրանք, հենց այնպես չեն իսկ հայրերի գնացել։ Բայց մենք դեռ իսկապես պետք է ասեմ, որ սա ամենափոքրն է, որովհետև մեր ընտանիքների միավորումը, համախմբումը ստեղծելու է արժեհամակարգ և գաղափարախոսություն։ Խնդրեմ, գիրքը ձեր ընտանիքը հիանալի աշխատեց։ Շնորհակալ ենք։